Երեկ, երբ Սամվել Կարապետյանը դուրս եկավ տանից, գիշեր ավելի ճիշտ, մեծ ոգևորությամբ ձեզ դիմեց, ասեց այստեղ եք, ես գիտեի այստեղ չեք, դուք ինչ հարաբերություններ ունեք պարոն Կարապետյանի հետ։ Մինչև այդ պահը ծանոթ էլ չեմ եղել պարոն Կարապետյանի հետ։ Բայց չէ, նրա ասածից այնպիսի տպավորություններ, որ դուք սեղանակից ընկերներ եք նույնիսկ։ Հիմա ինչ ասեմ, որ ջերմ վերաբերմունք ա եղել, փոխադարձ հարգանք կա, ես Սամվել Կարապետյանին հարգում եմ որպես բարերար, որպես մարդ, որը որ Արցախի համար, Հայաստանի Հանրապետության համար բավականին լուրջ եւ ներդրումներ արել եւ բարեգործական ծրագրեր արել, նույն մեր հայրենի Տավուշում էլ մանկապարտեզներ ա կառուցել, բավականին բարեգործական աշխատանքներ ա կատարել եւ ես դրա համար շնորհակալ եմ մի մարդու, որը որ իրենից կախված ամեն ինչ արել է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ ներդրումներ մտնեն եւ այսպես ասած բավականին լավ ծրագրեր ա։ Էդ ա։ Չէ, բայց որ նա տանից դուրս եկավ, ասեց ես գիտեի դուք այստեղ չեք, հա, նման միտք արտահայտեց, հիշում եք, դա ինչ էր նշանակում։ Չգիտեմ ինչ էր նշանակում, ես շատ լավ եմ վերաբերվում պարոն Կարապետյանին, դա իմ անձնական նախաձեռնությունն ա եղել գնալ եւ իր կողքը կանգնել եւ ինձնից կախված ամեն ինչ անելու եմ, որպեսզի այդ մարդուն աջակցենք եւ այդ մարդը շատ արագ կարճ ժամանակամիջոցում այն ապօրինի քրեական գործը, որ կա իր վրա կարվում է եւ տեսնում եք ինչ ա կատարվում, մարդիկ են ազատվում աշխատանքից շոու չանելու համար, գիտեք որ առավոտը լույսը չբացված, 6 հատ ստատուսից հետո մի հատ էլ Արմեն Աբազյանին գործից հանեցին եւ սա բեսպրիդել է։ Դուք պատկերացնում եք, մարդուն գետին չտապալելու, շոու չկազմակերպելու համար գործարարին, այն մարդուն, որ Արցախի համար հսկայական ներդրումներ արել, Դուք մինչ այս չեք ճանաչել պարոն Կարապետյանին անձամբ։ Հիմա դու չես հավատում, որ ես քեզ ասում եմ։ Չէ, ուղղակի նա այնպես Ավետարանի վրա պիտի երդվեմ։ Չէ, ուղղակի նա այնպես ջերմ ասեց, դու էլ ես այստեղ, ես մտածում եի այստեղ շատ ես, ես մարդիկ կարան մտածեցի, որ դու ջերմ լինեն, դա ինչ կապ ունի։ Այսինքն պիտի անպայման մարդուն անձնապես հետը ճանաչես, երևի իմ գործունեությանը հետևել է, գիտի, որ ես ինչ եմ, նաև ինքն իր մի կողմն էլ Տավուշից է, մայրական կողմը Տավուշից է։ Եվ միգուցե նաև որպես ինչ որ չափով նաև Տավուշից ճանաչում է եւ այդ առումով որևէ այլ բան չկա, այլ ինձ բաներ մի որոնեք, որևէ ուրիշ բան չկա եւ ես ուրախ եմ, որ այն հարգանքը, որ ես ստացում եմ այդ մարդու նկատմամբ, այդ հարգանքը փոխադարձ է։